պետք չէ սիրելիս, զուր ես երդվում։ Առանց երդման էլ ես հավատում եմ, որ հիմա օրդ մի դար է տևում, որ գիշերն ի լույս չես գնում հաճախ, որ իմ անունն ես կրկնում հաճախ, որ աղջկական քո մաքուր բարձին թեքված ես տեսնում մի ծերուկ արծիվ, անգղ է լինի, արծիվ է թվում, որ քեզ աշխարում ոչինչ չի թողում, որ առանց սիրուս կյանքդ կորած է, որ գիտեմ ջանս զուր ես կրկնում, բայց գիտեմ եւ այն, ինչ դու չգիտես, առաջին սերը, ինչպես որ հացը, ինչ էլ որ անես, միշտ կուտ է գնում։